մենք ունենք 1 հատ 5 լիտրանոց ջուր եւ 1 հատ 3 լիտր արայով ջուր։ Մենք այդպես պետք է դրանք դատարկենք, որ մեզ մոտ ստացվի 4 լիտր ջուր։ Տարայի մեջից այն 5-3 լիտրը տեղափոխեցինք այս տարայի մեջ եւ դուլի մեջ մնաց 2 լիտր ջուր։ մեր տարայի մեջ կստացվի 4 լիտր ջուր։